Այս հոլովակում մենք կքննարկենք բենզոլից այս միացության սինթեզը։ Նորից դիտարկելու ենք ռետրոսինթեզը, այսինքն հերթականությամբ գտնելու ենք յուրաքանչյուր միացության նախորդը։ Վերջանյութում ունենք ամինոխումբ։ Ազոտն այս խմբում ունի ազատ էլեկտրոնային զույգ, այսինքն այն օրթոպարա ուղղորդող տեղակալիչ է։ Եվ մյուս տեղակալիչն էլ կարբոնաթթվային խումբ է։ Այստեղ այս ածխածնի ատոմն ունի մասնակի դրական լիցք, ինչը նշանակում է, որ սա մետա ուղղորդող տեղակալիչ է։ Այստեղից պարզ է, որ ամինոխումբը օղակին միացել է կարբոնաթթվային խմբից հետո։ Բայց մենք չգիտենք այնպիսի ռեակցիա, որի արդյունքում կարող ենք կարբոնիլային խումբ միացրած բենզոլին միացնել ամինոխումբ։ Փոխարենը մենք կարող ենք միացնել նիտրոխումբ և այնուհետև վերականգնելով այն ստանալ ամինոխումբ։ Այսպիսով այս միացության անմիջական նախորդը ստանալու համար պետք է այս նիտրոխումբը փոխարինենք ամինոխմբով։ Նորից ցույց տանք մեր բենզոլային օղակը։ Կարբոնաթթվային խումբը։ Եվ այս խմբի փոխարեն նիտրոխումբ։ Այսպիսով ստացանք այս միացության նախորդը, իսկ նիտրոխմբից ամինոխումբ կարող ենք ստանալ մի քանի տարբերակով։ Օրինակ, կարող ենք վերականգնել այս միացությունը երկաթի կամ անագի և քլորաջրածնական թթվի օգնությամբ, կամ կարող ենք օգտագործել որևէ մետաղի և ջրածնի խառնուրդ։ Հիմա գտնենք այս միացության նախորդը։ Այն ստացվել է կարբոնաթթվային խմբով տեղակալված բենզոլից։ Դա բենզոյաթթուն է։ Իսկ բենզոյաթթվին նիտրոխումբ ավելացնելու համար պետք է իրականացնենք նիտրացման ռեակցիա։ Դրա համար մեզ անհրաժեշտ է խիտ ազոտական և խիտ ծծմբական թթուների խառնուրդ։ Եվ իհարկե մնաց բենզոլից ստանանք բենզոյական թթու։ Մենք արդեն քննարկել ենք, որ բենզոյական թթու կարող ենք ստանալ ալկիլ բենզոլից, այսինքն բենզոյաթթվի անմիջական նախորդը այս սինթեզի սխեմայում որևէ ալկիլ խմբով տեղակալված բենզոլ է։ Պարզության համար արի որպես ալկիլ խումբ ընտրենք մեթիլը, այսինքն տոլուենից պետք է ստանանք բենզոյաթթու։ Դա կարող ենք իրականացնել նատրիումի բիքրոմատի, պրոտոնի դոնորի, օրինակ ծծմբական թթվի և տաքացման պայմաններում։ Նույն ռեակցիան կարող է ընթանալ նաև կալիումի պերմանգանատի և տաքացման պայմաններում։ Կողմնային շղթան կարող ենք ընտրել ցանկացած երկարության ալկիլ շղթա։ Ես մեթիլն եմ ընտրել պարզության համար։ Եվ օքսիդացման արդյունքում անմիջապես օղակին միացած ածխածնի ատոմը, անկախ այս շղթայի երկարությունից, պետք է վերածվի կարբոքսիլային ածխածնի։ Եվ հասանք ռետրոսինթեզի վերջին փուլին, այսինքն բենզոլից պետք է ստանանք տոլուեն։ Դա հնարավոր է իրականացնել Ֆրիդելկրաֆսի ալկիլացման ռեակցիայի միջոցով։ Այդ ռեակցիայի համար մեզ պետք է ալկիլ քլորիդ, որը կազմված է ածխածնի 1 ատոմից, այսինքն մեթիլ քլորիդ։ Եվ իհարկե կատալիզատոր ալյումինիում քլոր 3։ Արագ ամփոփենք այս սինթեզի ռեակցիաները։ Նախ բենզոլին Ֆրիդելկրաֆսի ալկիլացման ռեակցիայի միջոցով ավելացնում ենք մեթիլ խումբ և ստանում ենք տոլուեն։ Հաջորդ փուլով կողմնային ածխածնային շղթան օքսիդացնում ենք և ստանում բենզոյաթթու։ Բենզոյաթթուն նիտրացնում ենք և քանի որ այս խումբը մետա ուղղորդող է, նիտրոխումբը միանում է նրա նկատմամբ մետադիրքում։ Եվ այնուհետև վերականգնելով այս նիտրոխումբը ստանում ենք ամինոխումբ։ Հիմա արի քննարկենք սինթեզի մեկ այլ օրինակ։ Տեսնում ենք, որ վերջանյութում կողմնային շղթան բրոմացված է։ Այսպիսի վերջանյութ կարող է ստացվել ազատ ռադիկալային բրոմացման ռեակցիայից, այսինքն հեշտությամբ կարող ենք գծել այս միացության նախորդը։ Դրա համար նորից գծում ենք մեր բենզոլային օղակը, բրոմ տեղակալիչը, և այս խմբից հանում ենք բրոմը, ստացվում է էթիլ խումբ։ Ազատ ռադիկալային բրոմացման ռեակցիայի համար մեզ պետք է N-բրոմսուկցինիմիդ կամ կրճատ NBS, որևէ լուծիչ, որը կնպաստի ազատ ռադիկալների առաջացմանը, օրինակ ջրածնի պերօքսիդ կամ տետրաքլորմեթան և տաքացում։ Եվ ինչպես տեսանք, այս ռեակցիայի արդյունքում էթիլ խմբին միանալու է բրոմ։ Հիմա արի գտնենք այս միացության նախորդը։ Տեղակալիչներն այստեղ էթիլ խումբն են, որը օրթոպարա ուղղորդող տեղակալիչ է, և բրոմը, որը նույնպես օրթոպարա ուղղորդող տեղակալիչ է։ Բայց ինչպես նկատում ենք, տեղակալիչներն իրար նկատմամբ մետադիրքում են։ Սա նշանակում է, որ մենք պետք է գտնենք որևէ տարբերակ այս տեղակալիչներից մեկը մետա ուղղորդող դարձնելու համար։ Ամենահեշտը կլինի այս ալկիլ խումբը փոխարինել ացիլային խմբով։
Ацилային խումբն արդեն մետա ուղորթող է, քանի որ այս ածխածնի ատոմը, որով այն միացած է օղակին, ունի մասնակի դրական լիցք. Իսկ այս խմբից ալկիլ խումբ կարող ենք ստանալ Կլեմենսոնի վերականգնման ռեակցիայի միջոցով. Դրա համար մեզ պետք է ցինկի ամալգամա և քլորաջրածին։ Եվ հիմա պետք է գտնենք այս միացության նախորդը։ Քանի որ բրոմը օրթոպարա ուղղորդող տեղակալիչ է, այն պետք է միանա օղակին ացիլային խմբից հետո։ Այսինքն այս միացության նախորդը ացիլային խմբով տեղակալված բենզոլն է։ Եվ այս փոխարկումն իրականացնելու համար մեզ անհրաժեշտ է մոլեկուլային բրոմ և կատալիզատոր ֆերոմ բրոմ 3։ Իսկ հիմա մնաց բենզոլից ստանանք ացիլ բենզոլ։ Դա կարող ենք անել Ֆրիդելկրաֆցի ացիլացման ռեակցիայի միջոցով։ Քանի որ տեղակալիչում ունենք ածխածնի 2 ատոմ, որպես ելանյութ մեզ պետք է 2 ածխածին պարունակող ացիլ քլորիդ և իհարկե կատալիզատոր ալյումինիում քլոր 3։ Այսպիսով նախ բենզոլից Ֆրիդելկրաֆցի ռեակցիայով ստացանք ացիլացված բենզոլ, այնուհետև բրոմացման ռեակցիայի արդյունքում միացրեցինք օղակին բրոմ, ընդ որում, քանի որ ացիլային խումբը մետա ուղղորդող էր, բրոմը միացավ նրա նկատմամբ մետա դիրքում։ Այնուհետև վերականգնեցինք այս ացիլային խումբը և ստացանք էթիլ խումբ, որին էլ ռեակցիայի վերջին փուլում միացրեցինք բրոմ։